Նախքան յոթին անցնելը քնդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Պոստիկանները Երևանում կանխել են զինված ռազմորկան։ 20 բերման ենթարկվածների մեջ է քրեական պատմություններով հարուստ Չաղ Ռուստամը, նրա կշիռը համարվող պատգամավորը չի համարձակվել ոստիկանության դարպասներից անգամ ներս մտնել։ 3 մայիսի 31-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնում օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ մեկ օր առաջ մայրաքաղաքի ինչ-որ հատվածներում վիճաբանություն է տեղի ունեցել Երևան քաղաքի բնակիչ 33 հարամյա Ռուստամ Ստեփանյանի և Ճամբարակ քաղաքում հաշվառված 41-ամյա Վիլբերտ Սոսյանի միջև։ Ու հավաստի տեղեկություններ են ստացվել, որ երեք նրանք պետք է հանդիպեն Արաբգիր վարչական շրջանում հետագա պարզաբանումներ ունենալու նպատակով։ Պոստիկանները պարզել են, որ հնարավոր է, որ նրանք լինեն զինված և տեղի ունենա Բախում։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի ոստիկանության Արաբգիրի, Քանաքեր Զեյթունի, Էրեբունու և Նորշ բաժնի ծառայողները գիշերը ժամը 1:35 Կոմիտասի Պողոտայի 60-2 հասցեի մոտից ապօրինի զենք զինամթերք պահելու և կրելու կասկածանքով Արաբգիր ոստիկանություն են բերմանի ենթարկել Ստեփանյանին, Երևանի բնակիչ 48-ամյա Գրիգոր Եսայանին, Աբովյան քաղաքի բնակիչ 28-ամյա Էդգար Վարոսյանին, Արարատի մարզի Ավշար գյուղի բնակիչ 24-ամյա Գևորգ Ավաքյանին, Երևանի բնակիչ 24-ամյա Մելիք Մելոյանին, Երևան քաղաքի բնակիչ 43-ամյա Վարուժան Խալանթարյանին, Ճամբարակ քաղաքի բնակիչ 32-ամյա Անդրանիկ Մելքումյանին, Սևան քաղաքի բնակիչ 24-ամյա Էմիլ Զոհրաբյանին, Ճամբարակ քաղաքի բնակիչ 22-ամյա Արտյոմ Մելքոնյանին, Երևանի բնակիչ 29-ամյա Նարեկ Սարգսյանին, Ճամբարակ քաղաքի բնակիչ 29-ամյա Գագիկ Ապրեսյանին, Աբովյան քաղաքի բնակիչ 29-ամյա Վաչագան Արեքյալյանին, Երևան քաղաքի բնակիչ 31-ամյա Հենրիկ Պետրոսյանին, Ճամբարակ քաղաքի բնակիչներ 25-ամյա Սերգեյ Գրիգորյանին, 28-ամյա Գուրգեն Քոչարյանին, Երևանի բնակիչ 29-ամյա Ավետիկ Ասատրյանին, Ճամբարակ քաղաքի բնակիչ 28-ամյա Արգիշտի Շարայանին, Երևան քաղաքի բնակիչ 42-ամյա Դավիթ Ուշիկյանին, Երևան քաղաքի բնակիչ 29-ամյա Սերգեյ Վարդանյանին եւ Ճամբարակ քաղաքի բնակիչ 24-ամյա Գոր Թուխտարյանին։ Անձնական խուզարկության Մելքումյանի մոտ հայտնաբերվել է կոլտ տեսակի ատրճանակ լիցքավորված 8 հատ փամփուշներով, ով հայտարարել է, որ այն պատկանում է իրեն։ Ձեռնարկվում են անդրաժեշտ օպերատիվ հետախուզական միջոցառումներ Սոսյանին հայտնաբերելու ուղղությամբ։ Փաստի արդի ոստիկանության Արաբգիրի բաժնի հետաքննական բաժանմունքում նյութեր են նախապատրաստվում։ Շամշյանի տեղեկություններով բերման ենթարկված Ստեփանյանը քրեական պատմություններով հայտնի Չաղ Ռուստամն է, ում համար արդեն կարծես ավանդույթ է դարձել ոստիկանության բաժիններում հանգրվանելու պրակտիկան։ Նա համարվում է ազգային ժողովի Իմ քայլի պատգամավոր Հայկ Սարգսյանի մտերիմը, սակայն տեղեկություններ, թե նրանց բերման ենթարկելուց հետո Սարգսյանն այցելել է ոստիկանության Արաբգիրի բաժին և սպառնալիքներ ու հայհոյանքներ ուղղել բաժնի պետի օպեր գծով տեղակալի ու մյուս ծառայողների հասցեին իրականությանը չեն համապատասխանում։ Շամշյան քոմի հավաստի տեղեկություններով Սարգսյանն այցելել է ոստիկանություն, սակայն ոստիկանության դարպասներից ներս չի մտել։ Երևի մտավախություն է ունեցել, որ եթե ոստիկանները բոլորին բերման ենթարկելիս վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի ասվածը ասֆալտին են փռել ու Ռուստամն իր ընկերն է, ապա ինքը անզոր է միջամտել նյութերի նախապատրաստմանը, քանի որ նախընտրական այս թողու բոհում հերթական անգամ իր առանձնել զրոյին հավասարեցված ռեյտինգը կընկնի։ Նա Արաբգիրի ոստիկանության դիմաց նույնիսկ բարձրացել է Վերգետնի անցման վրա, փորձելով վերևից տեսի, թե ինչպես են բերան ենթարկվածներին բաժին տեղափոխում։ Սակայն տեսնելով, որ ոստիկանության բաժնի բակում ծառերը փակում են իր տեսադաշտը, գլխի կոր հեռացել է։ Քրեական պատմություններով հարուստ 33-ամյա Ռուստամ Ստեփանյանն է Չաղ Ռուստամը։ Կրակոց Երևանում հրապարակի տակ փաբում վիճաբանության ժամանակ հնչել են կրակոցներ, կան վիրավորներ, փաբի տնօրենը բերման է ենթարկվել։ Մայիսի 30-ին կրակոցներ են հնչել Երևանում։ Ոստիկանության կենտրոնական բաժնի քրեական հետախուզության բաժանմունքում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Վազգեն Սարգսյան փողոցի 26:1 հասցեում գործող հրապարակի տակ փաբում վիճաբանություն է տեղ ունեցել, որի ժամանակ հնչել են կրակոցներ։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, նշված հասցեին ժամանել ոստիկանության կենտրոնական բաժնի ծառայողները, ովքեր պարզել են, որ նույն օրը նշված փաբում ֆինանսական հարցերի շուրջ վիճաբանություն է ծագել Երևանի բնակիչներ 27-ամյա Օնիկ Մարկարյանի և 27-ամյա Մուշեղ Կարապետյանի միջև։ Պարզվել է, որ վիճաբանության ժամանակ Կարապետյանը իր մոտ եղած ատրճանակից անկանոն կրակոցներ է արձակել, ինչի հետևանքով Մարկարյանը և ևս մեկ հոգի 18-ամյա Վ.Ղ.-ն արձակված գնդակներից մարմնական վնասվածք են ստացել։
Շամշյանի տեղեկություններով Մարգարյանը վնասվածք ստացել է ծնկի, իսկ վն մեջքի հատվածում։ Ոստիկանները Կարապետյանին հայտնաբերել ու Բերմանեն ենթարկել ոստիկանության կենտրոնական բաժին, ով նաև ներկայացել է ատրճանակը, որով կրակոցներ է արձակել։ Մարգարյանին և ՎՂ-ին տրվել է դատաբժշկի ուղեգիր։ Փաստի արդիվ և ոստիկանության կենտրոնական բաժնի հետաքննական բաժանմունքում նյութեր են նախապատրաստվում։ Շամշյանի տեղեկություններով Կարապետյանը ոստիկաներին հայտնել է, որ ինքը հրապարակի տակ փաբի տնօրենն է։ Երևանում հայտնաբերվել է օտարերկրադեսպանի անվամբ հաշվառված կեղծ համարանիշներով Toyota Corolla-ն։ Ոստիկանության կենտրոնական բաժնի ծառայողների կողմից Երևանի ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք է տեղափոխվել Toyota Corolla մագնիշի ավտոմեքենան։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, ոստիկանության կենտրոնական բաժնում օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ Մաշտոցի պողոտայում կա կասկածելի համարանիշներով ավտոմեքենա, որի վրա տեղադրված դիվանագիտական համարանիշները իրական չէ։ Ոստիկանները նշված ավտոմեքենան հայտնաբերել են, սակայն տևական ժամանակ, երբ ավտոմեքենային ոչ մի անձ չի մոտեցել, կասկածներն ավելի են խորացել։ Ու համապատասխան ստուգման արդյունքում նրանց կասկածները հիմնավորվել են, որ համարանիշները կեղծ են, ինչից հետո ավտոմեքենայի միջոցը քարշակով տեղափոխվել են Երևանի ԳԱԻ պլաշատկա։ Շամշյանի տեղեկություններով համարանիշները եղել են Հայաստանում Բուլղարիայի արտակարգ և լիազոր դեսպանին սպասարկող մեքենայի անվամբ համարանիշները, որոնք կեղծ են եղել։ Փաստի արդիվ ոստիկանության կենտրոնական բաժնի հետաքննության բաժանմունքում ապակ հետաքննիչ Սիրեկանյանի կողմից նյութեր են նախապատրաստվում։ Ոստիկանությունը պարզում է Toyota-ի սեփականատիրոջ ինքնությունը։ Երևանում մահվան ելքով վրա երթի հեղինակը, ով դեպքի վայրից դիմել է փախուստի, ձերբակալվել է։ Ավտոմեքենան են տեղափոխվել ԳԱԻ պլաշատկա։ Հայաստանի քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության ճանապարհատրանսպորտային հանցագործությունների քննության բաժնի հատկապես կարևոր գործերով ավագ քննիչ Նարեկ Ստեփանյանի որոշմամբ ձերբակալվել է Քոտայքի մարզի 25-ամյա բնակիչ Սերգեյ Սարդարյանը։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, նա կասկածվում է մայիսի 25-ին իր կողմից վարած Nissan Magnix-ի ավտոմեքենայով Խանջյան փողոցում 40-ամյա Էրիկ Գաբրելյանին մահվան երկով վրա երթի ենթարկելու և դեպքի վայրը լքելու մեջ։ Շամշյանի տեղեկություններով նա տեղափոխվել է ոստիկանության Երևան քաղաքի վարչության ձերբակալվածների պահպանման վայր, իսկ ավտոմեքենան Երևանի ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք։ Ինչպես ավելի վաղ հայտնել էր Շամշյան Քոմը, մայիսի 25-ին մահվան երկով վրա երթ էր տեղի ունեցել Երևանում։ Ժամը 20:40-ի սահմաններում Խանջյան փողոցի թիվ 13:10 հասցեի դիմաց ինքնությունը չպարզած անձը Nissan Magnix անհայտ հաշվառման համարանիշի ավտոմեքենայով վրա երթի էր ենթարկել հետնյոտին 40-ամյա Էրիկ Գաբրելյանին։ Վրա երթի ենթարկվածը շպրտվելու բախվել էր Kia Magnix-ի ավտոմեքենային, իսկ Nissan-ի վարորդը, թողնելով ճանապարհատրանսպորտային պատահարի վայրը, ավտոմեքենայով դիմել էր փախուստի։ Վրա երթի ենթարկվածը թիվ 1 համալսարանական հիվանդանոց տեղափոխվելու ճանապարհին գիտակցության չգալով մահացել էր։ Դեպքի վայրին ժամանել Երևանի ճանապարհային ոստիկանության ծառայողները, Երևանի ճանապարհային ոստիկանության պետ Խաչի 20-վելյանի, պետի տեղակալ Անդրանիկի Սախանյանի գլխավորությամբ։ Դեպքի մասին Երևանի ճանապարհային ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնի պատասխանատու հերթապահ Միքայել Աղաբեկյանը տեղեկությունը փոխանցել էր Հայաստանի քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության ճանապարհատրանսպորտային հանցագործությունների քննության բաժին, որտեղից ժամանել էր քնչական խումբը բաժնի պետ Արտաշես Սպանյանի, բաժնի պետի տեղակալ Սամվել Սամվելյանի և հատկապես կարևոր գործերով ավագ քննիչ Նարեկ Ստեփանյանի գլխավորությամբ։ Փաստի արդիվ Ստեփանյանի որոշմամբ հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 242-րդ հոդվածի 2-րդ մասի և 244-րդ հոդվածի 1-ին մասի հատկանիշներով։